Բարձրագույն կրթություն համակարգչային իմացություն հայերենի գերազանց և օտար լեզուների բավարար տիրապետում։ Սրանք առաջնահերթ պայմաններն են, որոնք պարտադիր են մաքսատանը մաքսային տեսուչներ աշխատելու համար։ Աշխատանքային փորձը առաջնային պահանջներից չէ, սա արդեն Պետյեկամուտների կոմիտեի ուսումնական կենտրոնն է լրացնելու։ Թափուր տեղերը համալրվելու են ոչ թե մրցութային, այլ վերապատրաստում քննություն արագացված կարգով։ Նախաձեռնեցինք մասնակիցների համար ինքներս կազմակերպել վերապատրաստման դասընթացներ։ Մինչև քննություն հանձնելը որոշեցինք մեր գիտելիքները մաքսիմալ չափով այս սուղ ժամկետներում փոխանցել մասնակիցներին, որպեսզի մասնակիցները էլ ավելի պատրաստված լինեն։ Ճիշտ ամենք իրենց որպես մաքսային ծառայողներ իրենք ամենայն դեպս այս գործընթացի արդյունքում չեն դառնում, կամ գոնե հնարավորին սեմ ժամկետում մենք կարողանում ենք Գյումրի քաղաքից ընտրել մասնագետներ, որոնք որ առավելագույնս կհամապատասխանեն մեր պահանջներին, ովքեր որ պատրաստ կլինեն մեր նոր բացվող մաքսատանը աշխատելու։ Իսկ ինչ գործառույթներ են կատարելու մաքսային տեսուչները։ Աշխատանքը հիմնականում փաստաթղթերի ձևակերպման, մեքենաների գրանցման, զննման և փաստթողմանն է առնչվելու։ Թափուր աշխատատեղերի համար նախապես հայտարարված նախապատրաստական դասընթացին 500-ից ավելի դիմումատուներ են հայտ ներկայացրել, մեծ մասը Շիրակի մարզից է եղել։ Նրանցից առաջին փուլը, որն օտար լեզուների իմացության ստուգմանն է վերաբերել, հաղթահարել է 120-ը։ Լեզուների իմացությունը կարևորում ենք նրանով, որ իրենք արտաքին տնտեսական գործունեությունը սպասարկող կենտրոններում են աշխատելու և այնտեղ մեծ է հավանականությունը և այդպես էլ կա, որ իրենք առնչվում են տարբեր երկրների քաղաքացիների հետ, տարբեր լեզուներով ներկայացված փաստաթղթերի հետ, դրա համար լեզուների իմացությունը կոնկրետ իրենց աշխատանքում շատ կարևորում ենք։ Օտար լեզուների քննական փուլին հաջորդել են նեղ մասնագիտական դասընթացները։ 3 օրում յուրացրել են մաքսավորի աշխատանքի բուն գործառույթը, պաշտականությունները մաքսազերծման գործում։ Դասընթացի ընթացքում ընդհանուր ներկայացվել է, թե ինչ առանձնահատկություն ունեն տրանսպորտային միջոցների մաքսային հայտարարագրումը։ Դասընթացի մասնակիցները ծանոթացել են ընդհանուր մաքսային հայտարարագրման գործընթացի հետ։ Մասնակիցները առաջինը պետք է տիրապետեն մաքսային օրենսդրությանը, ԵՏՄ մաքսային օրենսգրքին և ունենան որոշակի տարրական մաթեմատիկական գիտելիքներ։ Հնական շրջանի երկրորդ փուլը տեսական գիտելիքների ստուգումն է, որին մասնակցում էին առաջին փուլը հաղթահարած 120 մասնակիցները։ 5 տարբերակից բաղկացած 30 հարցանի առաջադրանքներ նեղ մասնագիտական հարցերի պատասխան են պահանջում։ Հարցաշարը կազմվել է այն նյութերի հիման վրա, ինչը դասավանդվել է այս դասընթացների ընթացքում, իսկ դասընթացների ընթացքում դասավանդվել է մաքսիմալ պրակտիկ, այսինքն այն ամենն է դասավանդվել, ինչ որ գործի մեջ բուն պետք է գալու, այսինքն ոչ թե օրենքների անգիր ցիտում, այլ հենց պրակտիկ աշխատանք, մաքսային արժեքի հաշվարկ, զննում պրակտիկ։ Թափուր աշխատատեղերի համար դիմաց երիտասարդները տարբեր մասնագիտություններ ունեն, որոնցից ունեցած գիտելիքները օգնել են պատրաստվել նոր աշխատանքի անցնելու քննական փուլերին։ Ունեցած գիտելիքներս հիմնականում բազա հանդիսացան նյութը սովորելու համար, իսկ հետագա աշխատանքի համար երևի պրակտիկան կօգնի։ Հարցաշարում ներառված էին հիմնականում հենց ավտոսպասարկման, ավտոտեղ սպասարկման, մաքսազերծման հետ կապված հիմնական խնդիրները, որոնց հետ որ առնչվելու ենք պրակտիկայում ու ամենօրյա գործընթացում։ Ակադեմիական կրթություն ունեմ ես ինքս, բայց դիմումը հանձնել ժամանակ իմացա, որ խնդիր չի, պարտադիր չի տնտեսական գիտելիքները, երեկոյա դասընթացներ անցնելուց հետո պատրաստվել այսօր արդեն հանձնեցինք նախնական քննություններից հետո, ռուսերենի ու անգլերենի քննություններից հետո, այսօր հանձնեցինք արդեն մասնագիտական, կարելի ասել, քննությունները, հուսով եմ, որ լավ քննադատականներ պետք է որ ունենանք։ Տեսական քննությունը վերջնական փուլը չէ։ Անցողի քշեմը հաղթահարած 60 դիմորդները գործնական պրակտիկա կանցնեն մայրաքաղաքի ավտոմաքսատանը, որից հետո կտեղափոխվեն Գյումրի։ 60 սկսնակ աշխատողների հետ սկզբնական շրջանում Գյումրիի ավտոմաքսատանը կաշխատեն 25 մասնագետներ Նորագավիթի մաքսատնից։ Ձեզանից ով որ կհաղթահարի բոլոր փուլերը, ինքը հոկտեմբերի 10-ին լիարժեք մաքսավոր պիտի լինի ամբողջ ավտոմաքսազերծման գործը բավականին լավ տիրապետելով, որովհետև Գյումրիի ավտոմաքսատանը ավելի շատ աշխատելու են այս քննությանը մասնակցած աշխատողներ, քան Երևանից եկած աշխատողներ։ Նոր ավտոմաքսատանը գործելու է նաև ճանապարհային ոստիկանության ծառայություններից մեկը, այստեղ է լինելու տրանսպորտային միջոցների գրանցման և հաշվառման կենտրոնը։ Նոր աշխատատեղերի պահանջը այս կենտրոնը նույնպես լրացնելու է քննական կարգով։ Էլիզա Ֆրանգուլյան, Վահագն Վարակյան, Հորիզոն